Եթերում հայ պերսոնան է, ծանոթանանք այսօրվա իմ հյուրի հետ։ Էմոցիոնալ չափազանց անկեղծ հյուրասեր մարդ է այսօրվա իմ հյուրը, որտեղ ինքն է այնտեղ ուրախություն է սփռված։ Հայրենասեր է, թատրոնից բացի մի ուրիշ սերել ունի՝ պոեզիան։ Հայ պերսոնայում Սամվել Վաղենյանն է։ Ծնվել է 1955 թվականի հոկտեմբերի 25-ին Իջևան քաղաքում։ Ավարտել է Իջևանի թիվ 2 միջնակարգ դպրոցը։ Սովորել է Երևանի Գեղարվեստաթատերական ինստիտուտի դերասանական ֆակուլտետում։ 1980 թվականից աշխատել է Ստեփանակերտի Մաքսիմ Գորկու անվան պետական դրամատիկական թատրոնում որպես դերասան։ Խաղացել է բազմաթիվ դերեր դասավանդել թատրոնինքից դերասանական ստուդիայում։ 1986 թվականին Ստեփանակերտում հիմնել է Սուրեն Քոչարյանի անվան պոեզիայի թատրոնը։ 1994 թվականին տեղափոխվել է Լեհաստան, 1995-ից 2004 թվականներին աշխատել է Օպոլիե քաղաքի Յան Կոխանովսկու անվան պետական դրամատիկական թատրոնում որպես բեմադրող ռեժիսոր։ Նկարահանվել է հեռուստասերիալներում, 1991 թվականին արժանացել է Հայաստանի վաստակավոր արտիստի կոչման, դերասանուհի Ջուլիետա Ստեփանյանի ամուսինն է։ Բարև ձեզ, պարոն Բաղինյան։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ հաղորդման հրավերն ընդունելու համար։ Ես էլ եմ շնորհակալ հրավերի համար։ Պարոն Բաղինյան, ով էր այն մարդը, որ առաջինը նկատեց դերասանի ձեր ունակությունները, և քանի տարեկան էիք այդ ժամանակ։ Դերասանի ունակությունները իմ մեջ առաջին անգամ նկատել է հանգուցյալ Արտաշես Հովանիսյանը, դրամատիկական թատրոնում երկար տարիների բեմադրիչ ռեժիսոր, Ցյուշը հանգուցյալ, այդպես էին իրեն դիմում թատերական աշխարհում, որը Իջևանի ժողովրդական թատրոնն էր ղեկավարում, նորավարտ եկել էր, և 6-7-րդ դասարանում էինք, մանկական խմբակ կար մեր Իջևանի ժող թատրոնինքից, որտեղ ես ընդգրկվեցի մեծ սիրով, Յաղջյանի, Արամաշոտ Պապայանի այդ դպրոցական այդ փոքրիկ կատակերգություններն էր բեմադրում Արտաշես Հովանիսյանը, որից հետո ու 69 թվականին, 68-69 թվականին ինձ վերցրեց ժողովրդական թատրոն, արդեն որը լավ գործում էր, համբավուն էր, նույնիսկ համամիութենական մրցույթի դափնեկիր էր մեր Իջևանի ժող թատրոնը, և այնտեղ ես Գիգորի դերը խաղացի, որովհետև առաջի դերակատարը շուտ այդպես աճել էր, բարձր դասարանի աշակերտ էր հանգուցյալ Վասիլ Ցուցուլյանը մեր Իջևանի ժող թատրոնի, և Արտաշես Հովանիսյանը այդ Գիգորի դերը ինձ տվեց, ինձ վստահեց, որից հետո արդեն սովետական բանակում ծառայելուց հետո, դպրոցն ավարտելուց հետո ավելի ուշ մեր ժող թատրոնում Իջևանի գլխավորում էին Հրանտ Հակոբյանը, Հրանտ և Ռուզաննա Հակոբյանները, և ես կրկին այս կապը եղավ ժող թատրոնի հետ, արդեն ավելի այդ երիտասարդ դերեր, հերոսների դերեր, և սա դարձավ պատճառ, որ հետագայում ընդունեմ Գեղարվեստաթատերական ինստիտուտը և ընտրեմ այս հրաշալի մասնագիտությունը։ Պարոն Բաղինյան, դերասանի ձեր վարպետության և կարիերայի մասին մեր հեռուստադիտողները քաջատեղյակ են։ Կցանկանամ ավելի շատ խոսենք պոեզիայի թատրոնից, որի անմիջական մասնակիցն եք։ Սա ի՞նչ թատրոն է, պարոն Բաղինյան։ Իմ սերն է պոեզիան, ես շատ ներողություն անհամեստ բան եմ ասում, համեմատվելու համար եմ ասում, օրինակն եմ ասում, ոչ թե ես համեմատվում եմ, Չեխովը մի խոսք ունի, չէ՞, ասում է, բժշկությունը դա իմ մասնագիտությունն է, գրականությունը իմ սիրուհին։ Ես այսպես էլ գլխի չեմ ընկնում, որն է իմ սիրուհին, որը օրինական կինը, որովհետև և թատրոնն եմ շատ սիրում, և պոեզիան, և ասմունքի արվեստը։ Իսկ դա սկսվել է դարձյալ մանկությունից, որովհետև իմ պապիկը, մայրական կողմի մեխակ պապս, որը շատ օրիգինալ անձնավորություն էր, շատ հետաքրքիր, նա 1 թվականի ծնունդ էր, 1901 թվականի, և ուրեմն հազիվ գրաճանաչ, 1-2 տարի ծխական դպրոց գնացել, չի գնացել, որբ մեծացած, դժբախտ մանկություն 7 տարեկանից որբ, բայց 18 թվականին նա մասնակցել է Ղարակլիսայի ճակատամարտին, հետարքիր բան իր կյանքի մեջ, և մեր մեխակ պապը արտակարգ պատմող էր, արտակարգ, նա հողագործ էր, բանվոր էր, կոշկակար էր, այսպես բազմափեշակ մարդ էր, հրաշալի պատմող էր, մանկությունից մենք կլանված լսում էինք մեր մեխակ պապի հետ պատմությունները, և ես գտա մեխակ պապիս պրոֆեսիոնալ
հանճարեղ տարբերակին հանձինս Սուրեն Քոչարյանի, եւ ընդամենը ես 3-րդ դասարանի աշակերտ էի, կարծեմ, եթե չեմ սխալվում, Սուրեն Քոչարյանը եկավ մեր մոտ Իջևանում Կուլտուրայի պալատում դպրոցականների համար թումանյանական այդպես մենահամերգ տվեց։ Մի ուսուցչուհին է պատմում հանգուցյալ Սեդա Ասատրյանը, ես էլ եմ աղոտ հիշում, հիշում եմ ամբողջ այդ ելույթը, բայց չեմ հիշում այդ դրվագը, որ ես գնացել եմ 8-րդ, 9-րդ շարքից դեմ առաջ եւ այսպես կլանված սկսել նայել այդ պատմող պապիկին, նրա մեջ իմ պապիս կատարելյալ տեսակը տեսնելով, հա, եւ ուսուցչուհին ինձ բռնել ականջիցս հետ է տարել, երկրորդ անգամ եմ գնացել եւ Սուրեն Քոչարյանն ասաց, թողեք, թող փոքրիկը այդպես լսի, մի խանգարեք, մի հետ տարեք։ Ելույթից հետո խնդրեցի Լացուկոս դրե, ես համեստ աշակերտ էի, այդպես չարաճիճի չէի, խեղճ ուսուցչուհին ստիպված ինձ տանում է, որ ես այդ պատմող պապիկին, այդ խոսող պապիկին, չեմ ասել արտասանող պապիկին, այդ պատմող, այդ զրուցող պապիկին ես տեսնեմ։ Սուրեն Քոչարյանը նստած էր աթոռին, այդ սենյակում, բաբջկան հանած, այսպես կաղկծած, կոստյումը գցած, գրիմն էր մաքրում, ապշելու պրոֆեսիոնալիզմ, դպրոցական երեխեքի համար նա ինչ-որ մի շրջանային կուլտուրայի տանը ելույթ և գրիմով, ամեն ինչով։ Ասեց, Բալիկ ջան, դու էիր եմ որ եկել մոտիկից լսում, ասի, այո, ասեց, կարող ես մի բան արտասանել, ես արտասանեցի Թումանյանի, էի կանաչ ախպեր, էի ճանաչ ախպեր, կեսում մոռացա ու լացեղա, ասեց, ոչինչ, Բալիկ ջան, գիտես ես ինչքան եմ լացեղել, մոռացել լացեղել, այսպես սկսվեց իմ սերը դեպի պոեզիան, դեպի ասմունքը, հետագայում իմ լուսահոգի դեմական խոսքի դասախոսը, մեր սիրելի Էլզա Գյուլիսերյանը, ամեն կերպ աշխատում էր ինձ ուղորդել դեպի ասմունք, բայց ես շատ էի սիրում թատրոնը և վախենում էի, որ եթե ասմունքով զբաղվեմ որպես դերասան, հիմարություններ իհարկե հետո հասկացա, բայց միևնույն է, հետագայում արդեն Արցախում աշխատելու տարիներից դարձյալ ասմունք և Արցախի թատրոնի մեր իմ լավ ընկերներից մեկի Քաջիկ Հարությունյանի հետ, իմ Արցախի ժողովրդական արտիստ, Քաջիկ Հարությունյանի հետ միասին ձեռնարկեցինք Պոեզիայի թատրոն, դարձյալ Սուրեն Քոչարյանի անվան։ Արցախում դա շարժումից առաջ էր, տարիներ առաջ, 85-86 թվականներն էր, և մենք շրջում էինք Արցախի գյուղերում, ավաններում, արտակարգ ընդունում էին մեր այդ ելույթները։ Հիմա արդեն այս տարիքում, երբ որ Լեհական թատրոնում շատ հետաքրքիր իրադարձություններ տեսա ես կապված պոեզիայի հետ, երբ որ տեսա Ռուսաստանում մի 5-6 տարի աշխատեցի, այնտեղ ևս տեսա շատ հետաքրքիր, և սկսեցի մեջ խանդը գործել, որ մեր պոեզիան, լինելով ոչ պակաս, իսկ մեր դասական պոեզիան առավել է, քան լեհական և ռուսական պոեզիան, մենք այդքան նախանձախ խնդիր չենք ներկայացնում նոր ձևերով, նոր միջոցներով, և ես նվաստս ձեռնարկեցի Նարեկացի արվեստի միությանը կից, շնորհակալություն Նարեկ Հարությունյանին ընդառաջելու համար, տնորենին, արվեստի միության, Նարեկացու, Սուրեն Քոչարյանի անվան պոեզիայի թատրոնը, և արդեն լուրջ աշխատում ենք ներկայացնել պոեզիան, մեր մյուս զարթոնքի, ասենք դրամատիկական թատրոնում շատ հետաքրքիր ձևով Արթուր Թումազյանը եւ իր դուստրն են պարբերաբար ներկայացնում պոեզիան, ուրեմն զարթոնք համերգային միությունը իր հերթին, կան նաեւ ուրիշ ջատագովներ, ուրիշ նվիրյալներ պոեզիայի, մենք էլ էստեղ որպես մի նոր գույն, որպես մի նոր ուրեմն տեսանկյունից դարձյալ ոչ թե մրցակցելու, ոչ թե ինչ-որ մեկի ոտքը տրորելու, այլ մենք էլ մերն ենք ուզում բերել ընդհանուրես։ Ես իմացա ուրախությամբ, որ ինքը համագործակցում է ահագին ժամանակ Նարեկացի մշակութային կենտրոնի հետ, մի շարք միջոցառումների մասնակցել եմ այնտեղ որպես հանդիսատես, ու իմացա, որ այդ կենտրոնին կից ստեղծել են պոեզիայի թատրոն իր նախաձեռնությամբ։ Ինքը ժամանակին Ստեփանակերտում էլ ունեցել է պոեզիայի թատրոն, այսինքն այդ սերը, այդ ցանկությունը իր մեջ անվերջ ապրում է, և ահա ստեղծել են պոեզիայի թատրոն, և իրանց գլխավոր խնդիրներից մեկն են համարում ներկայացնել հատկապես ժամանակակից պոեզիան մեր օրյա պոետներին, որովհետև մեր ասմունքողների մեծ մասը մի թուլություն ունեն, այդպես սևեռվում են միայն դասականների վրա, և պատահական չէ, որ շատերի մոտ այն կարծիքը կա, թե մենք հիմա չունենք պոեզիա, լավ պոետներ, ժամանակակից պոեզիան նահանջել է, մարում է, բայց
da, շատ սխալ կարծիք է։ Շատ լավ խաղընկեր է, շատ հրաշալի խաղընկեր է ինքը, բեմում ճիշտ տեղում է, միշտ ինքը ճիշտ տեղում է գտնվում։ Որպես այնպես առանձին առանձնահատկություն կարող եմ ասել, որ բեմում թե կյանքում ինքը պոետի նման է խոսում։ Ինքը պոետ է, թե բեմում լինի, թե կյանքում լինի, իմ համար այդ մարդը պոետիկ մարդ է։ Այսինքն միշտ պայծառ, քիչ է բարկանում, այս չգիտեմ, լավ բարի մարդ է պարոն Բաղինյանը։ Պարոն Բաղինյան, շատ հետաքրքիր է, լսարանը ինչ տարիքային խմբի է, այսօրվա երիտասարդներին պոեզիան հետաքրքրում է։ Ուրախությամբ պետք է ասեմ, որ եւ մեր Նարեկացի արվեստի միությունում, որտեղ պարբերաբար մեր Սուրեն Քոչարյանի անվան պոեզիայի ստուդիա թատրոնը այդպես ելույթներ է ունենում, եւ ինքս եմ երբեմն անհատական այդպես ունեմ 14 կոմպոզիցիաներ ասմունքային, դասական հեղինակներից կազմված, ինքս եմ այդպես մենա համերգներով հանդես գալիս, եւ մեր Զարթոնք համերգային ընկերությունը, որ պարբերաբար Արամ Խաչատրյան դահլիճում, ուրեմն Արնո Բաբաջանյան դահլիճում երբեմն ունենում է իր այդ պարբերաբար ունենում է իր համերգները, ես նկատել եմ, որ եւ երիտասարդություն կա բարեբախտաբար, ուսանողություն բավականին մեծ թիվ են կազմում, եւ երիտասարդները, եւ միջին, եւ ավագ սերնդի, կարծես այդպես համամասն է, այնպես որ դա լավ է, շատ լավ է։ Ո՞վ է Սամվել Բաղինյանի սիրելի պոետը։ Շատ են իմ սիրելի պոետները, միշտ շփոթվում եմ, ինչպես նաև շատ են իմ սիրելի դերասանները, եւ ժամանակակից թատրոնում, եւ մեր վարպետների շարքում։ Նո, պոեզիայի հարցում կարող եմ ասել անպայման Նարեկացի, Դանիել Վարուժան, անպայման Չարենց, Թումանյան, Սևակ եւ Համոստահյան։ Սրանք երևի ամենասիրելիներն են, բայց մի տեսակ վատ եմ զգում, որովհետեւ շատ են այդ սիրելիները։ Այ Եղիշե Չարենցի Նավզիկեից կարող եք մի հատված կարդալ։ Ցավոք սրտի չեմ կարող Նավզիկեից կարդալ, որովհետեւ կարդում եմ շատ այդ պոեմը, բայց դեռ պատրաստ չունեմ, ունեմ շատ գործեր Չարենցից, բայց Նավզիկեից ոչ։ Այդ դեպքում կարող եմ ձեզ խնդրել ընթերցել մեզ համար որևէ սիրելի ստեղծագործություն։ Մի տրտընջացավիթ համար սիրո առատ աղբյուրը նա, մի ափսոսա մեղքիդ համար սիրտը մաքրող սուրբ հուրը նա, թե սերն անցնի մի մորմոքի կմնա հուշ մաքուրը նա, սիրտը թող միշտ խնդա կամլա մահ է մթին երբ լուր է նա, արածներիդ համար երբեք չես ասելու ահ ու ափսոս, չարացներիդ համար պիտի ասես ափսոս, հազար ափսոս, Վահան Տերյանն ասաց ավաղ, ինչու դրի սրտիս կապանք, քանի սերեր, քանի հուրեր, զուր հանգցրի, հազար ափսոս։ Շնորհակալ եմ, պարոն Բաղինյան։ Ընտրեմ հանպատրաստից։ Շատ հետաքրքիր է, ինչ կարծիք ունի Սամվել Բաղինյանը այսօր նոր սերնդի դերասանների մասին։ Լավ, տաղանդավոր դերասաններ ունենք։ Գիտեք, դարձյալ պետք է խորքից գամ, աշխատեմ չերկարացնել, քանի որ Ստեփանակերտի նախկինում Մաքսիմ Գորկու անվան, հետագայում մեր վերափոխած, որտեղ ես նույնպես մաս եմ ունեցել, մի քիչ մեղք ունեմ հոգուս վրա, որովհետև հին սերնդի դերասաններն ուզում էին Կարո Ալվարյանի անունով թատրոնը դարձնեին, մեր շարժումը, որը սկսեց Ղարաբաղյան, Մաքսիմ Գորկու անվան հայկական թատրոն, սա աբսուրդ է, չեմ ուզում խոսել քաղաքականությունից, բայց տեսեք, բոլոր ռուսական թատրոնները սովետական միությունում բնականաբար գրում էին ռուս հեղինակների, դերասանների, թատերական գործիչների, դրամատուրգների անուն, չէ՞, միայն Բաքվի թատրոնն էր, որ գրում էր Սամետ Վուրղունի անվան ռուսական թատրոն, եւ սրանք Ստեփանակերտի Մաքսիմ Գորկու անվան էին դարձրել այս թատրոնը 32 թվականին, ինչ որ ցանկացել են Մուրացյանի անունով դնեն, բայց քանի որ Ռուզանը հերոսական դրամա էր, Մուրացյանն էլ նրա հեղինակն էր, թուրքերը դնում են Մաքսիմ Գորկու անվան, Գորկու կենդանության օրոք։ Ինչևէ, երբ հարց առաջացավ փոխել այդ անվանումը, մենք երիտասարդների մի խմբով ես կազմակերպեցի Պրոմիության ոչ բարով նախագահն էի թատրոնի, եւ Վահրամ Փափազյան,
Margo Balasianiani, Beni Covcianin, Hamozețing, mânațați mețerul uzume în caru Alvariani, voi tebi nrang echele în Pacvit Tatronit, Usanov Nerein, echele în Teh Pacvit Tatron, caru Alvarian ne himnadre la Tatrona, ha? Din capatul sețing vor da himnadrele Tatrona, voi tebi echele Haramana Pacvit, echele Bațele Tatrona. În ce talis dărsi e vașcari, hai handi s-a desin, caru Alvarian în Nazganună, e papazianii dărsi. Să ieri carabaniții care au încărcat el, în ce muzuma se la interit egaliz. Aha, ez Arțahian Tadruni, ai serundă vor ies uțunt vaganin, gănații Arțahii Tadruni, ev seția interașcat el, ai încan hocatare în mer, ierita sardnirină păhătmam, ner Tadruni ait mețeră. Uzume m-am paiman anumnele tal, mer handi s-a desin, da vocin, ci care o să vorbim, vei geamănac, ci care, herusate să ai serial, șupum ait pes, Նրանք դերասանները էին, որ կարող էին Երևանում փայլել, ամենուր փայլել, բայց ծառայում էին այդտեղ Արցախի թատրոնում. Բենյամին Օվչյան, Մարգո Բալասանյան, Մամիկոն Միքայելյան, Նվարդ Ասատարյան, Ժորա Մովսիսյան, Միքայել Հարությունյան, Շուշանի Գրիգորյան, սրանք հրաշալի մի փաղանգ էր, ավաքս էր ընդ դերասանական, եւ նրանց կողքին կային արդեն երիտասարդ կայացած դերասաններ, երբ որ հայտնվեցի ես այնտեղ Ժաննա Գալստյան, Քաջի Քարությունյան, Ղարիբ Սարգսյան, Սամվել Վիրաբյան, Վաղամերիկ, Սամվել Եվրեյան, Արեգա Պետրոսյան, այս խումբը որ կար, հատկապես ավակները շատ սիրով էին բարվում մեզ հետ. Իմ մեծ սերունդը մեզ շատ է սիրել, շատ է գնահատել, շատ է օգնել. Դրա համար ես էլ փոխադարձաբար այս երիտասարդների նկատմամբ շատ բարեհաճ եմ. Մի զարմանալի բան ասեմ, երբ որ կիսուրը վատ է վարվում հարսի հետ, թվում է թե այդ հարսը երբ որ մեծանա, իր հարսի հետ լավ պիտի վարվի, բայց ընդհակառակը կարծես վրեժելուցում ինքն իր հարսից դասեր չի խաղում. Իսկ մեր ժողովուրդը դասեր քաղող ժողովուրդ չէ իր պատմությունից, չէ, բայց ինձ հետ լավ են վարվել, ես էլ շատ լավ, շատ եմ սիրում մեր երիտասարդներին եւ անկեղծ ասեմ, նրանք ավելի են սիրում իրենց մասնագիտությունը, խոսքս թատրոնին նվիրված երիտասարդների մասին է, քան մենք։ Մեր ժամանակ կյանքն ավելի հեշտ էր, մեր ժամանակ ապրուստի պրոբլեմ այդպես չկար, իսկ հիմա փառք ու պատիվ այն շնորհալի ջահելներին, որոնք թատրոնի չնչին կոպեկներով կպչում են թատրոնից եւ թատրոնը գերադասում են սերիալից, ուրիշ, դա էլ աշխատ, ես չեմ քննադատում, դա էլ դերասանի աշխատանքն է, հանդիսավար լինելուց, այլ ձևով փողեր աշխատելուց, ինչ որ կերպ պտտվում են, ինչ որ կերպ ընտանիք են պահում, բայց թատրոնը նրանց համար առաջնային կարևորն է եւ կարճած են թատրոնին։ Ես սիրում եմ նրանց, նրանց համար ավելի դժվար է եւ ես գնահատում եմ նրանց։ Եվ բարեբախտաբար ունենք հրաշալի տաղանդավոր երիտասարդ սերունդ ունենք։ Եվ այստեղ մեր Սունդուկյան թատրոնում և համազգայինում, և դրամատիկական թատրոնում, և Պարոնյանի անվան թատրոնում, և ամեն տեղ կան, չի կարելի այդպես մռայլ նայել, այսօր դերասաններ չկա, այսօր ջահելություն չէ, կա, ու շատ լավն է, իսկապես։ Պարոն Բաղինյանին որպես դերասան, որպես խաղընկեր ճանաչել եմ Թրիչ Կկվի բնի վրայով ներկայացման մեջ, առաջին անգամ այդտեղ ենք մենք խաղացել միասին, օգնում է ամեն ինչում, աջակցում է բեմում, գիտի իրա տեղը, ասենց առանձնահատկությունները, երբ որ ջահելա, հա գնա առաջ, գնա բալես, այն որ այս ամեն ինչը պարոն Բաղինյանը ունի ու որը շատ օգնում է մեզ, շատ օգնում իրա խորհուրդներով, իրա պատմվածքներով, պատմություններով, այն որ մի բառ ես ասում, ինքը այդ բառի հետ կապված ունի մի ամբողջ պատմություն, մի ամբողջ գիրք կարա պատմի մի արտահայտության համար։ Ակնհայտ է, զգացվում է, որ շատ կարդացած է, մի մարդ եթե անգիր ծայրից ծայր արտասանի Նարեկացի կամ Չարենց, Չարենցի հայտնի պոեմները, պատկերացրեք, դրա այդ բոլորի զուր չի անցնում, հարստանում է ներկուս, չէ, հոգեպես։ Եվ նման հուզ աշխարհ, նման հարուստ աշխարհ ունեցող մարդը չի կարող վատ խաղալ, եթե ինքը դերասան է, և դա իմ կարծիքով իր հաջողության գրավականներից մեկն է։ Նրա դերերը շատ եմ հավանում, ավելի շատ տեսել եմ անկեղծ ասած սերիալներում, բայց վերջին ներկայացումը, որտեղ ինքը խաղում է Թրիչ Կկվի բնի վրայով, ինձ հրավիրել էր և ես մեծ բավականություն ստացա ընդհանրապես և ներկայացումից, և իր խաղից։ Հիմա գիտեմ, որ փորձ են անում, պատրաստում են նոր ներկայացում, Բրեխտի հայտնի գործերից մեկը, որտեղ էլ ինքը կարևոր դեր ունի, և անհամբերությամբ ճիշտ ասած սպասում եմ այդ ներկայացմանը, որովհետև վստահ եմ, որ
eli dersevorul lui Eren Chat Pailon Kirpov, eu arasarec, nergeat sume, eta chireli, nelu, te haitni gorceri smekne, amașcara în ceanașman. Samuel Paganian, het, meng, șatier cartarinder, vorbesc partener Haratzelenk, Girita Sart Tarikit, Taranda Vortoraia, Taranda Vorterasana, șat, nerpazgați, Avurskuma, partnerinta, șat care vorbana, Harry Jamanak, este miniștri și gohume, mentele sa neriți, ochir, Harry Jamanak, acchiri meccen naiv, hoseluț, cam bereven naiv, cam goh, cam neche, este epsidera sa nerin, ce mântun. Vorbim, acchiri naiv, lovestu caroanum, ciștus gas. Nu s-a învelat revoluția, vorbesc de rasan, tașata, vorbesc de rasan, noi merg irar, voi ști ne ramar, vor merg am sinerim ce, et pain ce se lăsgum. Ai vor acchiri hai, ați chiți arten, ați ca numesc pata să hănă inci pe tilini, tașat care vora. Și adică că ar tare merg ca ațel, e șatem havan, ne ram vorbesc de rasan. Jamanaki ne ram mișta să mai mult zorul marșarif ne lăs, șat la vnești. De mai la șat la vă, va chimie ca țav spita cheți. Bați, hocum, mânațele nu în samele. Parm Barinian, minci ore sa strale, că e cocel ze bolor care vor ne poate acnere. Deci, bahta barboci, inci pe Tumaniană ca se, inci pata scampiti este am hohuța rictăvorin, dar e te Tumanian ne asumit, șrail, meț, mețuțiune. Apa e znăvast, miciac, hasarac, sovuracan, mahcanațus, aio, ies el șat vate mâzgul, șat baner ca vor caroge anel. Vor ce marel, șat baner el ca vor arele vor ce piti anei. Et pe se cheang, ai pisine. El e zarmanul meu, men martcan svra vor asumen. E te norit să-mi vei, e nu în cherp ca prei, e nu în canei voci. E te norit că să-mi vei, e șat baner că vera hambagrei. Pațaruțeam biharche, țănohneris, Bațaruțeam biharche, hairenicăs, ierceanicem vor haiem, ierceanicem vor. Ai să nu ognerne munețel, ai tântani cum e mețațel, e bațaruțeam naiv, e revi Giulia Inde. Mânațați amenince șat pohelu banercar. Șat banercar vor hambagărman avah, caric ca, vor anhanarine. Parm Barinian, artan șat haitni pat muțiune, zăriev, tikin Giulieta i mias nuțiune. Բայց ուզում եմ անդրադառնալ ամենալուսավոր կողմին։ Հաղթեց պարոն Բաղինյանի համառությունը, հաղթեց սերը, ինչը շատ գեղեցիկ է, բայց երբևէ մտածել եք ինչպես կդասավորվեր ձեր կյանքը, եթե դուք չպայքարեիք ձեր սիրո համար։ Գիտեք, ամեն ինչ արդեն գիտեք, ես միայն մի բան կարող եմ ասել, դա երևի ճակատագրական է։ Իսկ ճակատագրից չես կարող խուսափել։ Ես ամեն ինչ արեցի խուսափել, Ջուլիետան էլ ամեն ինչ արեց, որպեսզի խուսափի, բայց դա անխուսափելի էր, անհնարին էր, և մենք պետք է միասին լինեինք, երևի ճակատագիրներ այդպես, և դա է երևի թե էականը, կարևորը դա է, և ես շատ վատ կզգայի, եթե չլիներ Արուսիկը, չլինեին մեր այս բոլոր թորմիկները, իհարկե կլինեին մի մասը, մի մասը չէին լինի, եթե մեր միասությունը չլիներ, և գիտեք ինչ կա, ինձ համար թող մի քիչ չոգևորվի Ջուլիան, եւ սա չդառնա, որ ես գովում եմ իմ կնոջը։ Մեր դերասաններից մեկ ասեց, գիտես, շատ ես կատակով վարվում Ջուլիայի հետ, մի քիչ ձեր առնելով բան, այսպես օրինակ վերցրու ինձ, դես ես իմ կնոջը միշտ գովում եմ բան, ասի դու պիտի գովես քո կնոջը։ Իսկ իմ կնոջը ամբողջ հանրապետությունն ա գովում որպես տաղանդավոր դերասան, ես նրան էլ ինչով բարձրացնեմ, մի քիչ կոպիտ ստացվեց կատակախառը, բայց ասեմ, չստացվի այնպես, որ ես գովաբանում եմ Ջուլիային, բայց իրեք, իմ կյանքում նա շատ կարևոր և մեծ, կարծես թե գունավոր ֆիլմ է իմ կյանքը վերափոխում Ջուլիայի ներկայությամբ, առանց նրա սև ու սպիտակ ֆիլմ է, այս ֆիլմի համակցություն, նա շատ հետաքրքիր, տարօրինակ և զարմանալի և տաղանդավոր անձնավորություն է, ոչ միայն տաղանդավոր դերասանուհի, կյանքում էլ տաղանդավոր։ Տանը մոռանում ես բացարձակապես, որ նա դերասանուհի է։ Տնային ամենաթունդ, տոլմա փաթաթող, տոլմա էփող, տուն մակրող, տուն սփող,
Ovelani, achicner, nane, tornicner, nane, naelipti, zerăci, aniban, udulea, mă ramina zarhurile bandene, vor inca hankar scaruver, harus, dinerie, inci vor hoararuhi unenal, inci vor tun macro unenal, vor iren. Irceașa pidie, peril șere pe versner, cam în drama, e film asma terea sfatin și lava burta haciun în har să ga șere pe versnițe, iar sențanii, nențanii, zanavis, chenez de mine, ai sunt banca. Iar cum o rano mesbur, na, de era sa nu e baiți, încă e deja merul, e vor, acnoțe că dăni, surce că dăni, sigarete că dăni, e vir, derex, xi, parapel, vor, vor, tăviat pahina și hatume, nerca eu să se închinși vor piesum, spahvațe, nici vor tere patrastum, unii etnaie. Vor et pahina, tem, Իսկ ո՞րն է այն կայծը կամ այն բացառիկ հատկանիշը, որը ունի տիկին Ջուլիետան, բայց աշխարհի մնացած կանայք չունեն։ Դա մանկության մի ինչ-որ բան է նրա մոտ, աղջկական մի բան, զարմանալի բան է։ 70 արդեն ծախեցի, չնա Ջուլիան չի ཐակսում, արդեն 71-ը թվակողում այդ տարիքի կին եւ նրա մեջ մի ինչ-որ ոչ թե կեղծ Voi te zevați, vei te tu sens baner, ai bănacanița în cahireniț, ca mi ahcica ca ban. Mi irita sardaca, ahcica ca caiț, vor lusa vor rumen ran, e depin rane ca și șirgea patit, te are van nereclinen, te merg colega nereclinen, te drivan să nu martic clinen, drivotă iergați vor un te cichite ne love, ince de rasa nu e ce, ca șoc mi hat cuțiun, vor regali să ne ra anchechtuțiunit, e vet manca ca în mite sac amicea ca nuțiunit. Դա կա նրա մեջ։ Ընտանիքի ներսում նա ինձ համար երևի երկար տարիներ փնտրված, բայց մի քիչ ուշ հասած ամուսինս է։ Երկար տարիներ ես միշտ երազել եմ ունենալ այդպիսի բնավորությամբ կողակից, սկզբում չստացվեց, բայց փառք Աստծո մի քիչ ուշ ունեցա այն ինչ որ Երազում էի ընտանիքում ունենալ այսպիսի ամուսին։ Այդ կառանցնացնակ իր ամենակարևոր հատկանիշները որոնք են։ Ես մի քանի բառով կարող եմ իրեն նկարագրել, թե որպես մարդ, թե որպես ընտանիքի հայր, պապ, ամուսին։ Ասեմ, որ ինքը շատ ազնիվ ու պարկեշտ մարդ է։ Շատ նրբաճաշակ, նրբանկատ, աշխատասեր, ահավոր, աշխատահոլիկ է բոլոր հարցերում, թե տան, թե դրսում, թե իր մասնագիտության մեջ, թե ուրիշ գործով, որ ինքը ժամանակավոր զբաղվել է երբևէ, շատ աշխատահոլիկ, ահավոր, ազնիվ ու մաքուր ու անտավաճան մարդ է։ Ես այդքանով կարող եմ բնութագրել նրան որպես մարդ եւ որպես ամեն ինչ, թե ընտանիքի հայր, թե ընտանիքի ընտանիքում ինձ համար ամուսին, դե որպես ընկեր, մենք շատ լավ ընկերներ ենք։ Ես միշտ ասել եմ զույգերին, ասում դա Աստված, որ բոլորդ մի քիչ գուցե չափազանցնում եմ, դառնանք մեզ նման, այսինքն բացի ամուսին լինելուս, լինեք լավ ընկերներ, որովհետև այն ինչ որ ես կարող եմ կիսվել ինչ որ մեկի հետ, ես կիսվում եմ իր հետ ամեն ինչ, չեմ կիսվում շատ-շատ բաներ իմ շրջապատում իմ ընկերների հետ, կիսվում եմ իր հետ։ Մարդկանց կարծիքները ձեզ համար կարևոր են։ Մարդկանց կարծիքները ինձ համար կարևոր են այնքանով, որ երբեմն աշխատում եմ մարդկանց չվիրավորել անտեղի տեղը, որը ցավոք սրտի միշտ չի ստացվում, աշխատում եմ մարդիկ իմ նկատմամբ վատ կարծիք չունենան, հատկապես որ ես չկա մարդ, որի նկատմամբ այդքան թույնով լցված եւ այդպես ատելությամբ լցված լինեմ, ինձ համար կրեդո է, սկզբունք է մեծ ընդմիջտեի խոսքերը, ես իրավունք չունեմ հայ մարդու նկատմամբ, նույնիսկ եթե ջղայնանում եմ, խոսում եմ, հայհոյում եմ, իմ սրտի խորքում վատ եմ զգում դրանից, ավելին քան ում ասում եմ, բայց երբեմն ես չեմ գնում այսպես կոպիտ ասած ռազբիրատի, ինչ որ մեկը ինչ որ բան է լսում, վիրավորվում, ես չեմ ասում, խի ես ինձ նեղացել փոխվել, ուշադրություն չեմ դարձնում։ Անցնում է ժամանակ եւ մարդն ասում է, գիտես, սենց մի բան էի լսել, հետո պարզեցի, որ դա սուտ է, քո դեմ լարել էին կամ դու տենց բան չես ասել, ինձ տենց փոխանցել էին, դու ինչու մի հատ չմոտեցար, ասել ինչ ես նեղացել։ Է, ասի, եթե դու ինձ համարում ես քեզ մտերիմ մարդ ու մի հատ չես ասում, այ ինքեր դու սենց բան արել ես, ասել ես, որ ինձ ասել, այլ հավատում ես եւ ուրչու մի կողմ ես քաշվում, գնա քո գործի,
քեզ է պետք այդ ռազմիրատը, ինձ պետք չէ։ Այս խասյա սովորություն ունեմ, որը երևի այնքան էլ ճիշտ չէ, բայց իհարկե շրջապատի կարծիքը ինձ համար նշանակություն ունի, բայց ամենակարևորը չէ։ Ամենակարևորն այն է, որ ես միշտ զգացողություն ունեմ մի տեսակ, երևի շատ նարեկացու մեջ խորանալուց եկավ սա։ Անընդհատ ինձ թվում է, թե վերևից նա ինձ նայում է։ Անընդհատ ինձ թվում է, որ նա վերևից ինձ տեսնում է։ Որ երբեմն հոգնած եմ լինում եւ շալվարս այսպես հանում եմ Ջուլիան դժգայնանում է, ու այսպես շպրտում եմ մի կոմ կամ վերնաշապիկս, ոչ թե վախենում եմ Ջուլիայի խոսելուց, այլ ասում եմ վերևից կնայեք, ասի ինչ անշնորհ մարդ է, ինչի սենց անեց շպրտեց, կամ ես ինչ արեց, կամ ինչու հազար ներողություն դուրս եկավ տուալետից եւ ձերքերը չլվաց, զարմանալի բան է, չէ՞։ Այսինքն մանրուկներ նույնիսկ կա, որ ինձ թվում է, որ անընդհատ նա վերահսկում է, եւ ես պարտավոր եմ ինձ մարդավարի պահել, այ էս է ինձ համար էական, եւ իմ խիղճը, որը երբեմն շատ ժամանակ կրծում է ինձ, տանջում է ինձ, որովհետեւ կյանքում արել եմ սայթակումներ, անել եմ բաներ, որ իմ խիղճը դրա համար ինձ տանջում։ Իսկ ինքներդ ներողամիտ եք։ Բավականին ներողամիտ եմ, նույնիսկ երբեմն Ջուլիան Ազմայեն հայտնի կենթանուն ես հիշացնում, այնքան բարի ես բան, բայց ես այդքան էլ բարի չեմ, որովհետև որ ինձ ասում են, «Վա, ինչ բարի մարդ է, ինչ լավ մարդ է», ես վատ եմ զգում, որովհետև այդքան էլ բարի ու այդքան լավը չեմ, որքան կցանկանայի լինել։ Ինձ համար կան մարդիկ, որոնք ինձ համար ոնց որ թիթեռը ձգտի այդ կրակին, այդպիսի մեծություններով, որ կյանքում այդպիսի նրանց կեսի-կեսի-կեսը չեմ կարող լինել, բայց նրանք ինձ համար փարոս են։ Պողոս Առաքյալ, ապշելու երևույթ, մի մարդ, որը Քրիստոսին չի տեսել, նրա քարոզները չի լսել, եղել է հակաքրիստոս, հալածել է Քրիստոսի աշակերտներին, բայց հետո այնպես է վերափոխվել, որ դարձել է Քրիստոսի ամենամեծ առաքյալը, ամենանվիրյալը, նույնիսկ Քրիստոսին կենդանության օրոք տեսած, շփված եւ նրա քարոզները լսած չլինելով հանդերձ։ Ինձ համար Գարեգին Նժդեհը մի ապշելու երևույթ է, շատ մեծ պարգև մեր անարժան ազգին, սարսափելի մեծ պարգև Գարեգին Նժդեհը։ Հասկանում եք, մեծություն, որի ամեն մի խոսք, որը թուրք եծակի է ստեղծել, մեր ազգի համար ստեղծել է թուրք եծակի, նա ստեղծել է բանաձև, կարճ ասեմ, քաղաքականությանը չեն խառնվում, բայց ուղղակի կարճ ասեմ, ցեղակրոնը ի՞նչ է Գարեգին Նժդեհի, գիտեք, կարճ հետևյալներ, ով վախկոտ ոզնի հայ ժողովուրդ, վախկոտ նապաստակ, վախկոտ նապաստակ հայ ժողովուրդ, քո քիչ լինելը, քո փոքր լինելը բացարձակ պրոբլեմ չէ, դու պարտավոր ես վերափոխվել եւ դառնալ ոզնի, խիստ շոտ ոզնի դարձնել, թող այդ նապաստակային վախկոտությունը, կոմպլեքսները, դառ շոտ, խիստ շոտ փոքրիկ ոզնի, այդ դեպքում եւ հարբած ուրեմն արջը քեզ չի համարձակվի թաթով արձակ, հարվածի թուրք ամեն արջը, այդ դեպքում գորշ գայլը կվախենա քեզ դուն չմոտեցնել, չախկալ ընդհանրապես հեռու կպապի քեզնից, գորշ գայլի վիժվածքը, գիտեք ում նկատի ունեք, հասկանում եք, այս հրաշք բանալին, նա թուրք եծակի է տվել մեր ազգին, իսկ մենք հույսները սրա նրա վրա դնելով, ինչ որ պարավի բոստանում շախկամի ժանգոտ շամփուր ենք փնտրում, որ մեզ պաշտպանենք, մեր թուրք եծակին Նժդեհի տված թողել ենք, սա զարհուրելի բան է։ Պարոն Բաղինյան, ում հետ եք կիսվում, երբ տխուր եք լինում կամ որևէ բան ձեզ անհանգստացնում է, ով է այն մարդը, ում հետ կիսվում է Սամվել Բաղինյանը։ Իհարկե դա Ջուլիան է, առաջին հերթին իմ կինն է, երբեմն դուստրերից եմ զանգում ինչ որ հարցով, ինչ որ ձևով, կիսվելու, խոսելու, հա, գործերից հետ կապված ինչ-որ խորհրդակցության համար, իսկ անհուս պահերից ես աղոթում եմ, ես ունեմ աղոթքների մի ամբողջ շարք, նարեկացի, աստվածաշունչ, ուրեմն նաև մեր եկեղեցիական սրբերից կազմված այսպես մի իմ խոսքերով, իմ անցումներով, իմ կապերով, այսպես աղոթքների շարք ունեմ, երբ որ տրամադրությունը սահավոր ընկնում է, դա լինում է նաև ինձ հետ, այդքան ընկճվող չեմ, լավատես եմ հիմնականում, անուղղելի լավատես մարդ եմ, և եռանդուն մարդ եմ, ինչ սաղ զարմանում են,
ես էլ եմ զգում, որ ես ինչ չեմ զգում իմ տարիքում, որ հայելում ինձ չեմ նայում, ասում ով այս սպիտակ կամ ուրուս սպիտակայր ծերուկը, ես ինձ զգում եմ այնպես, ոնց որ 35-40 տարեկանում եմ եղել, եւ դա գաղտնիքը շատ պարզ է, ամեն կերպ ցանկանում եմ մարդկանց վարակել, ես ունեմ սիստեմ, դա Գրատովսկու սիստեմն է, աշխատանքը դերասանի ինքն իր վրա, որը ընդարձակվել է նաև լեհերի կողմից և դարձել է «Պոստլեպիտիդիսի», «Զապինդի շոնլատ», 50-ից հետո կամ երկրորդ երիտասարդություն սիստեմ է, որով զբաղվելու դեպքում դու բավականին ուրեմն կենսական էներգիա ես լցվում։ Ամեն կերպ համոզում եմ իմ շրջապատին, իմ ընկերներին, իմ ուսանողական ընկերներից, որ այսինց բանկա, այսինց հեշտա, մի 5-6 օր կես ժամով ես քեզ ցույց տամ ինչ ինչոց է, ինքնուրույն կպարապես ժամանակ չունեմ, հավես չկա եւ ամենավիրավորականը ստից բաներ է։ Իսկ իմ ծանոթ լեհերը, որոնք այս սիստեմով ինձ հետ զբաղվել են, իսկ իմ ծանոթ ռուսները վազել են ինձ հետ զբաղվել սրանով, դրա համար էլ լեհերն ունեն ապահով, գեղեցիկ եվրոընտանիքում մի հայրենիք, ռուսներն ունեն Բալթիկ ծովից միջև Խաղաղ օվկիանոս հսկա մի պետություն, անկախ իր թերություններին եւ ուրեմն չարապետական բարքերին, իսկ մենք ունենք այս շագրենի կաշի դարձած փոքրիկ երկիրը, մենք խորամանկ, ճարպիկ, իմաստուն բոլորին խորուրդ տվող հայերս։ Պարոն Բաղինյան, նպատակին հասնելու համար միշտ մինչև վերջ կարողանում եք պայքարել։ Այո, այդ սովորությունը ունեմ եւ աշխատում եմ, նայած ինչ նպատակ է դա։ Եթե այդ նպատակը ինձ համար այդքան առաջնային չէ, կարևոր չէ, այդքան էլ չեմ պայքարում։ Ցավոք սրտի ֆինանսական նպատակների համար երևի դա նաեւ վատ է ինչ-որտեղ։ Եղել է պահ, որ ես թողել եմ իմ սիրած գործը եւ ընտանիքիս համար զբաղվել եմ բիզնեսով, աշխատանքով, նույնիսկ սև, ծանր, շինարարական աշխատանքով, աշխատել եմ միշտ ընտանիքս ապահովել։ Երբեմն տուժել է դրանից թատրոնը, տուժել է դրանից իմ սիրելի արվեստը, ասմունքը։ Բայց չի եղել այնպես, որ ես նպատակ դարձնեմ հարուստ լինել, շատ փող ունենալ, տարվել դրանով, որովհետև մի կարևոր բան ասեմ ձեզ, փողը մարդ չի լինի, որ չսիրի, պետք է այդ ամպերը, բայց տարվել փողով եւ ունեցվածք ստեղծելով, այս դեպքում էլ է մարդը անընդհատ փողի մասին մտածում, կյանքը փողից է ազդում, եւ չունենալու դեպքում էլ, երբ որ նա չունի, դարձյալ փողի մասին է անընդհատ մտածում ու դառնում է փողամոլ։ Ճիշտ այս ինքնաբավ լինելն է եղածով բավարարվելը եւ կենսական քիչ թե շատ նորմալ պայմանման տղամարդ հավարի իր ընտանիքի, իր կնոջ համար ստեղծելը։ Տղամարդը պարտավոր է չխորսալ ոչ մի աշխատանքից եւ պահպանել իր ընտանիքը։ Շատ անմիջական, անկեղծ, բնական մարդ, ինքը դերասան է, բայց կյանքում մի կաթիլ դերասանություն անել չգիտի իմ կարծիքով, եւ դա օգնում է մարդկանց հետ մտերմանալ, շփվել եւ անկեղծության մղել, եւ մեր մտերմության պատճառը հենց ինձ թվում է դա է։ Չնայած մի 4 տարի ենք իրար ճանաչում, 4-5 երևի, բայց ինձ թվում է շատ վաղուցվա ընկերներ ենք, ծանոթներ ենք, եւ կարծում եմ այդպես էլ կշարունակվի։ Մարդկային որակներից պարոն Բաղինյանը շատ հոգատար է, շատ հոգատար է, շատ անհանգստանում, ինքը շատ անհանգստանում, այն որ հոգատարությունից զատ ինքը սկսում է անհանգստանալ քո համար։ Պետք չի, չգիտեմ, բայց ամեն դեպքում այդ անհանգստությունը կա իր մեջ միշտ։ Նույն երևի հարազատ մարդկանց նկատմամբ է այդ ցուցադրվում, բայց շատ է ինքը անհանգստանում մարդկանց համար, հարազատների։ Ուզում է օգնի ամեն ինչում, ուզում է օգնի։ Պետք չի, կապ չունի, ինքը ուզում է օգնի, ինքը ուզում է օգնած լինի ամեն ինչում։ Դա մեր մեջ ասած մի քիչ խանգարում է, բայց որ օքեյ, մենք ընդունում ենք իրանը, տենց ոչ մի խնդիր չկա, պարոն Բաղինյանն է ուզում է օգնի, թող օգնի, ոչինչ, խնդիր չի։ Ձեզ երջանիկ մարդ համարում եք։ Ցավոք սրտի ոչ, ոչ թե անձնականի համար, անձնական կյանքում այո, փառք Աստծո, երջանիկ եմ համարում, բայց մեր երկրի վիճակը ես չեմ ուզում այդպես բաներ ասել, չէի կարծի, որ այդքան նվիրյալ, հայրենասեր, այսպես հայրենիքիս համար կյանք տված մարդ եմ, այդպես բաներ չէի ասի, բայց ես ինձ երջանիկ չեմ ուզում։ Ինչ է պետք մարդուն երջանիկ լինելու համար, որոնք են այդ հիմնական բաղադրիչները։ Նայած թե մարդը ինչպես է պատկերացնում այդ երջանկությունը, որքանով է այդ երջանկությունը, մարդ կա իր ընտանիքը, իր ամեն ինչը տեղավորվեց երջանիկ է զգում,
Մարդ կա ունի մեծ ֆինանսական փողեր ունի եւ ուրեմն շքեղ ապրելակերպ ունի, դա է իր համար երջանկություն։ Ստեղծագործող մարդ կա, որ ասում է, լավ, մի քիչ պակաս լինի, մի քիչ հանձարակ լինի, բայց այս գործը անեմ, այն գործը անեմ, նա ցիտը պետք է ծալվա, ոչ թե փառասիրություն է դա։ Այլ այդ ցիտին, եթե ցիտիկին դու այդ երկող ուրեմն թրջնակին 1 է կուտ տաս, թե կուտ չտաս, նա պետք է ծալվա։ Այ այս արվեստագետի համար իր ծալվոցն է, իր ստեղծագործությունը երջանկություն։ Նայած ում համար նա ինչպես, քիչ թե շատ իր ազգը սիրող մարդու համար, քիչ թե շատ իրեն իսկապես հայ համարող, գիտակից հայ մարդու համար երջանկությունը դա իր հայրենիքի քիչ թե շատ նորմալ վիճակն է։ Չկա այդ, այդ մարդը չի կարող երջանիկ լինի։ Ինչքան էլ տաղանդավոր արվեստագետ լինի, ինչքան էլ հաջողված բիզնեսմեն լինի, կարքին մարդիկ էլ կան, որ հաջող բիզնես են անում, փողատեր են, բայց կարքին մարդիկ են, չեն կարող իրենց կատարյալ երջանիկ զգալ, եթե մարդ են, եթե հայ են։ Ահա որ հայրենասեր է, շատ, շատ ազգասեր, պատվախնդիր ու հայրենասեր մարդ է։ Ես այսքան չէի գովի, անկեղծ եմ ասում, եթե ես զգայի, որ ինքը թերություններ ունի, ինչ-որ բնավորության պատկից ունի, ես անպայման թեթև կխոսեի, բայց այն, ինչ-որ բնութագրում այրեն, ասեցի լրիվ իրանա վերաբերվում, բայց որ անուղելի բարի է, դա ինձ շատ է հուզում և շատ էմոցիոնալ է մի չայլոց։ Գուցե նրա թերությունը դա է, որ շատ էմոցիոնալ է։ Ինքը կարող է շատ համբերատար լինի, բայց և շեշտեմ, որ իջևանցի է, այսինքն կող ունի, որ հանկարծ բռնեց, մի փուտ մեղրով չես ուտի։ Ինչի համար եք ափսոսում։ Ափսոսում եմ բաներ, որ պետք է արած լինեի։ Ստեղծագործական ծրագրեր, գործեր, որ կարող էի հաղթարել, այդ տեսեք, այսքան մասշտաբային ասմունքային ծրագիր ունեմ, բայց չալենջի գործը ասեցիք, նևզիկ են, և ես չեմ դա հաղթարել, փայլուն գիտեմ, բայց անգիր ձևով պատրաստ չունեմ։ Շատ բաներ կա, որ ափսոսում եմ, ինձ իմ ընկերներն ասում են, «Ես ինչքան մեծ բագաժ ունես ասմունքի», բայց հեսո գիտեմ, որ կարող էր այդ 30%-ը կարող էր 180% լինել, ոչ թե 30-40%։ Ափսոսում եմ չարած գործերիս համար, ափսոսում եմ անտեղի մարդկանց, որոնց կպել եմ կամ վիրավորել եմ, այդպես ստացվել է իմ հախուռն բնավորության պատճառով, դրա համար եմ ափսոսում, ափսոսում եմ որոշ չարած բաներիս և որոշ արած բաներիս համար եմ ափսոսում։ Շնորհակալ եմ, պարոն Բաղինյան, շատ անկեղծ հետաքրքիր զրույցի համար։ Ես էլ եմ շնորհակալ, սիրելի Անի, և հաջողություն եմ ցանկանում ձեզ և ձեր հաղորդաշարին։ Շնորհակալ եմ։ Ձեզ հետ հայ պերսոնաներ, կհանդիպենք։